Իսրայել անորիշխանություն եղավ, ծովը տեսավ ու փախավ, Հորթանան ետ դարձավ։ Լերները խոյերու պես ծածկրդեցին ու բլուրները քարնուկներու պես։ Քեզի ինչ եղավ, ով ծով, որ փախար եւ թուն Հորթանան, որ ետ դարձար։ Ով լերներ, ինչու խոյերու պես կծածկրդեք ու դուք բլուրներ քարնուկներու պես։ Սարսափե ով երգիր դիրոջ երեսեն, Հակոբին աստուծույն երեսեն, որ վեմը ջուրերու լիճի դարձուց ու ապարաժը ջուրերու աղբյուրի։ Բարելույս, ինչպես գիշեք ոմանք, որ գիրագի որ հայտարարեցինք, թե այսօրվա մեր խորհրդածության նյութը ինչ պիտի Հիսուսի օրհներկությունը, Հիսուսի փառաբանությունը։ Հիսուս երբ օրհներկություն ըրավ, ինչ երկեց եւ յետքը ուր գնաց։ Արդեն այս հարցումները ցույց կտա, թե այսօրվա մեր խորհրդածությունը մեզի ուր գեկուկա։ Նախ ցեզի ուրիշ բան բիցեմ, ասկարտ ժամանակվա մեջ։ Գիտեք, թե ցեզ մեծամասնությունը, որ հավատացյալ ընտանիքի մեջ ծնած մեծած եմ, անոր համար Աստուծո փառք կտամ։ Եվ մեր դունի մեջ հոգևոր քիրքեր շատ կային, ինչպես որ ընդհանրապես հավատացյալներուն դուները քիրքերով լեցուն է։ Բայց մի քանի քիրքեր կային, որ մեր մանկության մեզի գհետաքրքրեին։ Եվ այդ քիրքերեն մեկը այն էր 1500 սուրբ քիրքեն հարցումներ եւ պատասխաններ։ Սամուել եղբայր Փաշիկյանը պատրաստած էր հարցումներ էին։ Գահարցնեն սուրբ քիրքեն հարցումներ եւ կպատասխանվեր։ Եվ մենք այդ քիրքը այնքան որ աչքի գանցնեինք, կսպաղվեինք, գրեթե կոծորված էինք։ Սուրբ քիրքեն շատ բան չէինք գիտեր, բայց այդ հարցումներուն պատասխանը գիտեինք։ Եվ որ արիդ գլար հարցում կհարցվեր, ամիջապես կպատասխանեինք։ Ոմանք կզարմանային։ Քախնիկան էր որ դունեն սորված էինք։ Եվ այդ քիրքի մեջ հարցում մգար։ Հիսուս երբ օրհներկությունը երկեց։ Երբ հաղորդութենեն վերջ ով է սողը դեր օրհնե։ Գիտեք on հարցումներ կային, կոդ սորված էինք։ Սուրբ քիրքի ամենեն գարչ համարը ով Հիսուս լացավ։ Ամենաերգար համարը ամենաերգար համարը դու քլուխի մասին գխոսի, քեզ համար գարցնե։ Սուրբ քիրքի ամենեն երգար համարը ուր հիշված է։ Հարցում եմ ագարակ ասի արիքի դություն, ես դեր 7-8 սուրբ քիրքի մեջի ամենեն երգար համարը։ Բայց սիրելիներ այսօր պիտի փորձեմ որ մեր փառաբանության գիտությունը փառաբանության կյանքի եւ հնազանդության վերածվի։ Որ ասմեգը մեզի գուկա Հիսուսի օրհներկութենեն եւ Հիսուսի օրհներկության միջոցով։ Աստվածաշունչի մեջ փառաբանությունը սկսավ եւ շարունակվեցավ Մովսեսի կյանքով։ Երբ Մովսես Աստուծո ժողովուրդը Եգիպտոսի եգրեն հանեց, հոն մենք կտեսնենք Աստուծո մարդուն եւ Աստուծո ժողովրդին Փերնի մեջ օրհներկություն կար։ Եվ այսօրվա գարտացված երկու սաղմոսները 113-ը սկիզբը որ գարտած եղբայր Բաղդիկի յետքը եղբայր Վահեն զատկական փառաբանություն էր, որ Աստուծո ժողովուրդը Եգիպտոսի մեջ սադիկը դոնեց եւ յետքը Եգիպտոսեն դուրս ելավ եւ իրեն ճրտներուն մեջ կար փառաբանություն, օրհներկություն առ Աստված։ Եվ այս մեկը բադվեր էր, որ Աստուծո ժողովուրդը ամեն տարի հիշադակեր զոհ մատուցաներ, հայրերը իրենց որդիներուն պատմեին, եւ այդ գիշեր զադիկը դոնեին, եւ Աստված օրհնեին, եւ այս մեկը ամեն տարի պիտի գիրարգվեր,
որովհետեւ Աստուծո ժողովուրդը չմոռնար այդ մեծ փրկությունը, որ Աստված իրենց կյանքին մեջ գադարեց։ Բայց այս մեկը մեծ խորհուրդ էր, որ պիտի իրականանար Հիսուս Քրիստոսի կյանքով։ Հիսուս որպես հրյա։ Ոմանք կզարմանան, երբ որ ասենք Հիսուս որպես հրյա։ Չէ, երբեք զարմանք չէ, իրականություն է։ Օրենքը բահեց, օրենքը գիրարգեց, եւ իր առաքելության ավարտին աշակերտներուն ասավ թե զադիգը պատրաստեցեք։ Եվ զադիգը պատրաստեցին։ Ինչպես պատրաստեցին։ Ոչ հաց, ոչ քինի։ Անշուշտ սեղանին վրան էր, բայց իրենք պատրաստեցին քարնուգով, հրյական սովորություններով եւ հրյական պատվերներով։ Եվ Հիսուս աշակերտներուն հետ հրյական զադիգը դոնեց։ Իսկ այդ զատկվա քիշերը ընտրիքի ավարտին Հիսուս այդ խորհուրդը զատկվա խորհուրդը, որ իր անձին փրկագործությունը գխորհրդանշեր, հայտնեց հայտնությունով հստակ կերպով եւ ասավ հացը գդրելով դվավ ասավ արեք կերեք այս է իմ մարմինս եւ քավաթը դվավ եւ ասավ արեք խմեցեք այս է իմ արյունս որ գտավի նոր ուխտի համար։ Գրեթե վերնակիրներով պիտի խոսիմ այսօր, որտեղ ժամանակն իսկար չէ։ Սիրելիներ, հին ուխտի փարապանությունը հիմնված է Աստուծո ըրած հրաշքներուն փրկագործության Աստուծո ժողովրդին կյանքի մեջ երբ իրենք Եգիպտոսեն ելան եւ անգեյետկը։ Այսինքն հին ուխտի մեջ մարդիկ Աստված կփարավորեին Աստուծո ըրած հրաշքներուն, սկանչելիքներուն համար։ Բայց այս հիմքը, որում վրա մեր ամբողջ փարապանությունը կհիմնվի ըստ Սուրբ Գիրքեն, իր բդուղը դվավ, իր ջուղերը արձակեց, երբ հիմք կսենք, արմատ կսենք, Հիսուս Քրիստոսի գադարած փրկագործությամբ։ Գա փամը, որ Աստված կնե մարդոց կյանքին մեջ, իսկ կա փրկությունը, որ Աստված իրագործեց իր զավգին մեջ։ Խորհուրդը այս է։ Եվ Հիսուս զատկվա քիշերը, այսինքն ավակ հինգշաբթին, զադիգը հիշատակեց եւ ինչպես որ ասինք, այդ խորհուրդը մեկնաբանեց, այսպես կարելի է ասել, սկսավ հրեությամբ, բայց ամբողջացուց քրիստոնեությամբ։ Սկսավ քարնուգով, բայց ամբողջացուց իր մարմինով։ Սկսավ քինիով, իսկ ամբողջացուց իր արյունով։ Եվ երբ այս զադիգը, այսինքն փրկությունը աշակերտներուն առջև ներկայացուց, որպես խորհրդանիշ հացը եւ քինին, Գեթսեմանի բարդեզը չելլելեն, հոն Հիսուս օրհնեկությունը երկեց։ Ինչ երկեց։ Իմ համոզումովս Սամոս 113 եւ 114-ը երկեց։ Եվ եթե այսօրվան գարտացված սաղմոսներուն ուշադրություն ունեք Իսրայելի ելքն էր։ Ձովը վախծավ, աբարաժները ջուր դվին, հորթանանը թողած անաբադի այդ հրաշքներն է, որ Սամոս 2 մեգական նախատասություններով շատ գեղեցիկ կերպով հյուսած գներգայացն է։ Բիդիկամ իմ նյութիս եւ հետեւյալ ծևով գուզեմ ցեզի ներկայացնել։ Դեսեք սիրելիներ։ Հրյան Սամոս 2-ությամբ Աստուծո գահայտներ իր փարապանությունը։ Սամոսները որ կան, անոնց միջոցով կհայտնեն իրենց փարապանությունը, երախտագիտությունը եւ շնորհակալությունը։ Հիսուս իր
օրհնեկությամբ Աստուծո հայտնեց իր հնազանդությունը։ Այսինքն թող մեր մտքերում մեջ մնա։ Հրյան սամոսներով Աստուծո գահիթներ իր փառապանությունը։ Հիսուս իր օրհնեկությամբ Աստուծո հայտնեց իր հնազանդություն։ Հաջող հավատացյալներ գահարցնեն։ Ինչ է Աստուծո գամքը իմ կյանքիս համար։ Ինչպես կրնամ վստահել Աստուծո գամքին։ Մեծ հարցում, ընդարձակ հարցում ասոր մեջ հավատացյալները շատ կլողան։ Հավատացյալ առաջնորդ չեն ցկեր, չեն հարցներ, քիրք չկա, որ չեն գարտար, ինչպես պիտի գիտնամ Աստուծո գամքը։ Քորց պիտի ընդրե, քաղաք պիտի ընդրե, կյանքի ընկեր պիտի ընդրե, ծառայություն պիտի ընդրե, գոչումի ընդրություն, Աստուծո գամքը պիտի գիտնամ։ Ուզե Աստուծո գամքը գիտնալ։ Հաջող ասած եմ ցեզի թե Հիսուս Քրիստոսի համար Աստուծո գամքը ինչ էր։ Հաջող ասած եմ, ինչ էր Քրիստոսի համար Աստուծո գամքը։ Հրամե բարձրացեք։ Խաչելությունը։ Հնազանդիր խաչին։ Հիսուսի համար երբ որ գսեին դեր Հիսուս քեզի համար Աստուծո գամքը ինչ է։ Խաչ։ Հիմա ապիցենք, վաու։ Խաչ։ Իրական խաչ։ Են խաչին գծորդ կլանք։ Բայց Հիսուս իրական խաչվեցավ։ Այսինքն Հիսուս աշխարհ եկած էր ինչու խաչվելու։ Որովհետև խաչը Աստուծո գամքն էր։ Մենք ասպես կպաշտպանենք մեր հավատքը եւ ասպես կկարոզենք մեր ավետարանը։ Սիրելիներ, միշտ սկզբունք է ասի սուկ գրային։ Աստուծո գամքին մեջ խաչ կա։ Դժբախտաբար այսօր հավատացյալներուն խորհուրդներուն, հավատացյալներուն դեսիլքներուն, երազներուն մեջ ես խաչը չեմ նշմարեր։ Գարձեք թե կուզենք ապրիլ քրիստոնեությունը առանց խաչի։ Չելար քրիստոնեություն դուրս չի կար։ Եթե Հիսուսի կյանքի մեջ խաչ կար, մեր կյանքերում մեջ խաչ քոյություն ունի։ Եվ խաչը մեր կյանքերում մեջ Աստուծո գամքին մեկ բաժինն է։ Ես խաղաղությունը, ուրախությունը չեմ անդեսեր։ Ամեն մեկուն դեղը գա, ամեն մեկը իրար գյուհիս է։ Եվ Հիսուս Քրիստոս Աստուծո գամքը ընդունեց, Աստուծո գամքը թիմավորեց, այսինքն խաչը օրհնեկությամբ։ Երկրորդ գաղափարը գուզեմ որ ընդգծեք եւ ձեր մտքերում մեջ հաստատվի։ Առաջինը ինչ էր։ Հիսուս իր օրհնությամբ Աստուծո հայտնեց հնազանդությունը։ Իսկ երկրորդը սիրելիներ, որ Հիսուս Քրիստոս խաչը թիմավորեց օրհնեկությամբ։ Ինչ ասենք։ Օրհնեկությամբ, փառապանությամբ ընդունե Աստուծո գամքը քու կյանքիդ մեջ։ Այսինքն մի սպասեր, որ անպայման հրաշք մտեղի ունենա եւ մենք Աստված փառավորենք, ինչպես հրյաներուն կյանքի մեջ, այլ Աստված փառավոր է քու խաչիդ համար։ Որովհետև Հիսուս նախքան խաչ երթալը Աստված փառավորեց։ Օրհնեկությամբ թիմավոր է խաչըդ։ Խաչըդ գրե օրհներկությամբ։ Խաչըդ ցավերը տեն, հալածանքները դեն, գորուսները դեն, երբեմն դժվար վիճակները դեն, երբեմն բարակաները դեն, երբեմն հիվանդությունները դեն։ Օրհնեկությամբ անցը ծոհե որպես պաշտամունք։
Պողոս Արաքյալ Հռոմայացիներուն գսե արդ կաղաչեմ ցեզի եղբայրներ Աստուծո ողորմությամբ, որ ծեր մարմինները ընձայեք կենթանի զոհը սուրբ Աստուծո հաճելի, որ է ծեր բանավոր պաշտոնը։ Յուրաքանչյուր հավատացյալ գոչում ունի, որ մեր անձը զոհենք, բայց կենթանի զոհ։ Որմը բադվելի մասիկա շատ գեղեցիկ կերպով բացատրեց։ Միշտ զոհը մահով է, բայց կենթանի զոհը մեռած ողջը։ Մեռած ողջը, կենթանի զոհը։ Կնվիրվիս Աստծո, կմեռնիս, այսինքն կհոժարիս այդ նվիրումին եւ գշարունակես քու կյանքդ զոհով։ Երբեմն վիկինգս է, դիգինս, մերերը ոչ կլսե, ոչ կտեսնե, ոչ ալ գաստվի, լավ խոսքով չուրախանար, ցավալի խոսքով չնեղվիր։ Հաճախ մենք կենթանի զոհ չենք ալար։ Սիրելիներ, բայց այս մեկը մեր կյանքերում մեջ ըլլալու է օրհնեքությամբ, որովհետև Հիսուս օրհնություն երգել է ետքը, քնած եւ իր անձը զոհեց։ Եվ վերջին գաղափարը, որ պիտի ամփոփեմ, օրհնեքությամբ պատրաստվե թիմավորելու քո ֆրգիչետ։ Հիմա ուրախացանք։ Փառք Աստծո։ Ինչու չեմ գիտեր, այս երկու ճշմարտությունները սկսած եմ նշмарել, որ հավատացյալներուն կյանքի մեջ սկսած է գործվել։ Մեկը խաչ գրելը եւ երկրորդը Հիսուսի քալստյան պատրաստ ըլլալը։ Երկուքն ցույց կտա մեր գաղափարությունը աշխարհին։ Եվ առաջին տարու հավատացյալներուն մեջ երկուքն շատ ցուցուներ։ Իրեն չարչարանքներուն համար Աստուծո փառք կտային, Պողոս եւ Շիղա, փանդի մեջ Աստված կփարավորեն։ Ինչու Աստված փարավորեցին։ Ինչու, որտեղ արժանի եղան Հիսուսի համար նախատվելու։ Պետրոս եւ Հովաննես ալ ուրախացան, որ իրենք Հիսուսի համար արժանի եղան փանդարգվելու եւ ծեծվելու։ Եվ երկրորդ առաջին տարու հավատացյալներուն մեջ միշտ կենթանի էր, փոցավար էր, Հիսուս պիտի կա։ Մենք կսենք հիմա 2000 տարի անցած է, ասնույթը շատ խոսեցան հավատացյալներ, հիմա կսկսենք հաշիվներ անել, արդյոք Հիսուսի քալուստը ուր հասավ, չէ, շատ մոտեցավ։ Գիտեք ինչու ասանք շատ ինքնավստահ կսենք շատ մոտեցած է։ Գիտեք ինչու, որտեղ 2000 տարի անցած է։ Եթե 100 տարի ալ Հիսուսի քալուստը ուշանա, Աստուծոկով 100 տարին ժամանակ է։ Ինձ եւ քեզի համար ժամանակ է, Աստուծոկով 100 տարին։ Ինչ է։ Հավիտենականության մեջ 100 տարին ալ գաթիլ մեջ է։ Դիզեմ մեջ է, թե պիակոլիսով չափելու ալանք։ Բայց մենք պատրաստ պետք է ալանք միշտ փարապանությամբ թիմավորելու մեր դերը, այսինքն կդրվինք աս աշխարհեն, փամը չունինք, փամը մեզի չի պատկան իր աս աշխարհի մեջ, բայց այս օրերում մեր գլուխները լավ կշարժենք, որտեղ ուզենք չուզենք անոր մեջ մտանք, բայց Աստված մեզ ինչ կնե, հոգևոր դասեր կսորվեցնե, օրհնություններ կսորվեցնե, եւ մենք այս դասերով եւ օրհնություններով ինչ կնենք, Աստված կփարավորենք, հալելույա, մեր դերը հիանալի է։ Օրհնեքությամբ ընդունիր Աստծո կամքը, խաչդ, օրհնեքությամբ անցդ զոհե, որպես պաշտամունք, կենթանի զոհ, օրհնեքությամբ պատրաստվե թիմավորելու քու փրկիչդ։ Ամեն։ Աղոթենք։ Հալելույա։ Փառք ուտանք քեզի երկնավոր Հայր, որ դու քու որդիովդ
մեզ փրկեցիր մեղքեն, անոր բադիժեն, անոր իշխանութենեն եւ անոր գաբանքներեն։ Փառք ու դանքեզի Տեր Հիսուս, որ դու խաչապայդին վրա հաղթություն դարիր։ Փառք ու դանքեզի Տեր Հիսուս, որ դու օրհնեկությամբ խաչը դիմավորեցիր։ Փառք ու դանք Տեր Հիսուս, որ այդ հաղթությունը քու ժողովուրդիդ համար էր։ Դու սուրբ ես Տեր Հիսուս, դու մեղք ես, դու Տեր Հիսուս արդար ես, անմեղ ես Տեր Հիսուս։ Տեր Հիսուս, դու մեղքերու քավության գարիք չունեիր, բայց այդ մեկը մեզի համար էր։ Փառք, քոհություն, օրհնություն եւ բադիվ քեզի գմատուցանենք։ Այս հարավոտյան Տեր Հիսուս մենք կուքանք քու հայտնությանդ, ինչպես հայտնություն Հովաննուի մեջ Արաքյալին ցույց տվիր, որ մեզի բատմե, որ երկինքի մեջ ասկեր, ժողովուրդներ, լեզուներ քեզ գործնեն, քեզ գփարապանեն, նոր երկ կերկեն քու փրկությանդ համար։ Ոչ թե հացի, ոչ թե ճուրի, ոչ թե գերագուրի, ոչ թե նյութագանի, ոչ թե ջոխության, այլ քու գադարած փրկագործությանդ համար Տեր Հիսուս, որ քերի վեր է, երկնային է։ Այս հարավոտյան երկնավոր հայր գմեծարենք քու անունդ։ Եվ ով Տեր Հիսուս, եթե խնդրանք մը ունենք, Դեր որ դու մեր սրտերում մեջ թրոշմես օրհնեկությունը ապրելու անսնուրացությամբ եւ խաչագրությամբ։ Դեր Հիսուս եկուր եւ մեր սրտերում մեջ թրոշմե օրհնեկությունը մեր անձերը որպես ընձա եւ որպես զոհ մատուցանելու քեզի։ Դեր Հիսուս եկուր եւ այս օրերուն մեր սրտերում մեջ գնքե օրհնեկությունը, որ մենք մեր աչքերը բարձրացուցած քեզ դիմավորելու պատրաստված ենք։ Եկուր եւ ով Տեր Հիսուս այսօր քու ժողովրդից սրդին եւ մտքին մեջ թիր հավիդենական օրհնեկությունը քու անցովդ, քու անցիդ վրա հիմնված, քու փրկագործությանդ գնիքովը տրոշմված եւ քու երկրորդ քալստյանդ աչեր փախցանքով եւ պապակով։ Օգնե մեզի Տեր Հիսուս, օգնե մեզի Տեր Հիսուս, որ այս օրերում մեջ մեր կյանքերը ճշմարիտ օրհնեկության կյանքերը լան։ Հիսուսի անունով աղոթեցինք եկնավոր Հայրս։ Ամեն։